Պարոն Փաշինյան, երեկ Եվրոպական խորհրդարանում խոսելով էլի խաղաղության մասին, դուք նորից ակնարկեցիք, որ իշխող ուժը ուզում է խաղաղություն, ընդդիմությունը ուզում է պատերազմ, եկեղեցին ու ընդդիմությունը։ Ուզում եմ հասկանալ, ինչու պետք է ընդդիմությունը կամ եկեղեցին ուզեն պատերազմ, մանավանդ այն նրանք էլ հակադարձում են ձեզ, որ դուք եք ուզում պատերազմ, իրենք արժանապատիվ խաղաղության կողմնակից են, դուք 4 պատերազմ եք բերել եւ այլն։ Սա մեկ հարց եւ երկրորդ, պարոն Փաշինյան, պետք է մարտին սահմանադրության տեքստը, հա, հրապարակվի։ Ուզում եմ հասկանալ ձեր դիրքորոշումը անկախության հռչակագրի մասով, էլի անփոփոխ է, պետք է դուրս գա անկախության հռչակագիրը նախաբանից։ Շնորհակալություն։ Ես դրա մասին արտահայտել եմ կարծիքս եւ չեմ կարծում փոխելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Այո, նոր սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղում պետքա չլինի։ Եւ ասեմ ինչու։ Որովհետեւ անկախության հռչակագիրը կառուցված է կոնֆլիկտի տրամաբանության վրա։ Չենք կարող մենք կոնֆլիկտի տրամաբանության վրա գնալ եւ ուզենալ անկախ պետություն կառուցել։ Եւ թե ինչ նկատի ունեմ, հիմա շատ չմանրամասնեմ, նախորդիվ անկախության հռչակագրի օրվա նվիրված իմ ուղերձներում ես իմ դիրքորոշումը մանրամասն արտահայտել եմ։ Հիմա անդրադառնալով այն հարցին, թե ինչու եմ ասում, որ օրինակ եկեղեցին ստանձնել է Կտրիչ Ներսիսյանը եւ իր խումբը ստանձնել է պատերազմի կուսակցության առաջնորդությունը, շատ պարզ բացատրություն ունի։ Ես գնում եմ պատարագների եւ տեսնում եմ, որ պատարագի ժամանակ, օրինակ, ընդ որում պատարագի տեքստում այդպիսի բան չկա, ասենք պատարագի տեքստից շեղվում են եւ ասում են, հղում են անում Արցախի հանրապետություն եւ այլն եւ այլն։ Շատ լավ, հասկացանք։ Եկեք բոլորս սկսենք, ենթադրենք, հղում ենք անում Արցախի հանրապետություն։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Այսինքն հղում ենք անում բոլոր Արցախի հանրապետություն եւ այլն, դա նշանակում է նախ կոնֆլիկտ, հետո եթե այդ տեսությունը մենք որդեգրում ենք, այդ տեսության որդեգրման ճանապարհին պետքա գնանք կոնֆլիկտի։ Բա ո՞նց ենք լուծում։ Դա նշանակում է, ամեն այդպիսի նախադասությունը նշանակում է պատերազմի կոչ այսօր, վաղը, մյուս օրը, այն մյուս օրը ես չգիտեմ, բայց դա նշանակում է պատերազմի կոչ։ Եվ ընդ որում ես ուզում եմ ընդգծել, ես ուզում եմ ընդգծել, այն ժամանակ, որովհետև գիտեմ, հեսա կասեք, բա ինչի եք ասել դուք Արցախ Հայաստանը եւ վերջ։ Աստվածաշնչում մի հատ սենց հատված էլ կա, հիմա վստահ չեմ, որ բառացի կմեջ բերեմ, երբ ասում է ողբ արեցինք եւ դուք լաց չեղաք, մոտավորապես կներեք ճշգրտությունը չեմ երաշխավորում, նվագ հնչեցրինք եւ դուք պարտ չեկաք։ Այն ժամանակ, երբ որ պայքարելու ժամանակն էր, ինչ որ մի հատ բոլորը բան էին, կենտրոնացած էին բանում, ոնց Երևանում կառավարությունը փոխեն։ Ուզում էին զորքը հետ քաշեին, որ գային Երևանում հեղաշրջում անեն։ Ավարտվել այդ պատմությունը։ Ես ասել եմ Ղարաբաղյան շարժում չկա։ Եվ ամեն անգամ, երբ որ խորանից, ասենք, հղում են անում, երբ որ ամեն ամբիոնից ասում են Արցախի հանրապետություն, այդ պատերազմի բան է, պատերազմի ճանապարհին ոտք դնել է։ Բա ամեն անգամ մենք տենց ասում ենք, Ադրբեջանն էլ իր հերթին իր խոսույթն է զարգացնում։ Այդ որ ասում են վերադարձի, ինչ վերադարձի, որտեղի վերադարձի։ Բա կա փախստականների վերադարձի թեմա, Ադրբեջանն է նույն ձևի նույն թեման է առաջ քաշում։ Այդ թեմանները զարգանալու են, զարգանալու են, զարգանալու են, բախվելու իրան, դառնան պատերազմ։ Այսինքն ձեզ թվում է նախին պատերազմները տենց ինչ որ բոլորը վեր են կացել ասել պատերազմ, տենց հումանիտար, շատ անմեղ թեմաներից սկսել են, բան, մի քար, մի հուշարձան, շատ կարևոր եւ Ցեղասպանության Այո, դրանից է բխում, որովհետև երբ որ երկրի վարչապետը ասում է, որ Ղարաբաղյան շարժում չկա, օտարերկրյա հյուրին Արցախյան հիմնահարց թեմայով գիրք նվիրել ի՞նչ է նշանակում։ Այս երկրում քանի հոգի կարա արտաքին քաղաքականություն վարի։ Ինչի լուծարում։ Ո՞վ է ասել ձեզ, ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Հայաստանի Հանրապետությունում արտաքին քաղաքականություն վարում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եւ ով որ Հայաստանի այն պետական պաշտոնյան, ով որ կառավարության վարած արտաքին քաղաքականությանը հակասող բան կասի, պետք է ազատվի աշխատանքից, այդտեղ ինչ թեմա կա։ Այսինքն մենք պետություն ենք, թե սա բան է, ինքնագործ խմբակ է, որտեղ մեր ստեղծագործական պոտենցիալն ենք բան անում, փորձարկում։ Սա պետություն է, հարգելիներս։ Սա պետություն է, հստակ իր կառավարման տրամաբանությամբ եւ պետական համակարգով։ Եվ այդտեղ չքմեղանալու բացարձակ ոչ մի բան չկա։ Կառավարությունն է որոշում արտաքին քաղաքականությունը։ Ես կառավարության ղեկավարն եմ, այդ թվում ես եմ, այո։